Սեպտեմբերի 21-ը Հայաստանի անկախության տոնն է, այն միշտ նշվել ու նշվում է մեծ հանդիսավորությամբ, զինվորական շքերթներ, բարձաստիճան ու տեղական նշանակության պաշտոնյաների շնորհավորանքներ, հեվի-հև հարցազրույցներ, հրավառություն։ Բոլորը հիշում են Մովսես Գորգիսյանին և անկախության հռչակագրի տեքստը։ Ազատ և անկախ Հայաստանը։ Հայաստանը, որը վաղն է գալու։ Հայաստանի Հանրապետության երագույն խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Սեպտեմբերի 21-ը մի օր է, երբ բոլորն անխտիր խոսում են այն մասին, թե ինչքան երկար է մեր ժողովուրդը երազել անկախության մասին, եւ որ անկախությունն այլ ընտրանք չունի։ Սեպտեմբերի 21-ը մի օր է, որը ոչ աշխատանքային է, բայց ոչ թե գերեզման գնալու համար, այլ ուրախանալու, ինչը շատերը փորձում են իրագործել։ Մեծերը կենացներ են ասում, փոքրերը փորձում են հիմնավորել, որ մեծերը ճիշտ են։ Մեր հայրենիք, ազատ անկախ։ Որդիքը արդ կանչում է, Արարտակա Հայաստան։ Բայց սեպտեմբերի 21-ը մի անհարմար հարց ունի իր մեջ. Ինչից է անկախացել Հայաստանը։ Ամբողջ խնդիրն այն է, որ Հայաստանի քաղաքացիները օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով շատ ջերմ հուշեր ունեն Խորհրդային Միության վերաբերյալ։ Խորհրդային Հայաստանի և անկախ Հայաստանի հանդեպ մեր զգացմունքները նման են նրան, որ մարդն այնքան խորը սիրով է հիշում իր խորտմորը, որ նույնիսկ կասկածում է, թե մայրերից որն է հարազատը։ Սովետական Հայաստանի կոմունիստական կուսակցության և կառավարության ղեկավարները պսակ են դնում անմահ Լենինի հուշարձանին։ Իհարկե կարելի է պնդել, որ Խորհրդային Հայաստանի հանդեպ սերը զուտ մշակութային բնույթ ունի, բայց այն ավելին է մշակութայինից, որովհետև օրինակ Արամ Խաչատրյանի ստեղծագործությունը շատ քիչ մարդիկ կլսեն որպես զուտ արվեստ, առանց հավելել համատեքստերի, հույզերի ու մեկնաբանությունների։ Անկախությունը նախ ներքին զգացողություն և հոգեվիճակ է։ Հայրականության մեջ երբեք անկախականները գերիշխող չեն եղել, ոչ 1900-ականներին, երբ դժկամությամբ հռչակվեց առաջին հանրապետությունը, ոչ հայկական դիսիդենտական շարժման ժամանակ, որի մասնակիցների հիմնական մասը հայկական հողերի վերադարձ էր պահանջում, ոչ էլ նույնիսկ 88-ի շարժման ժամանակ, երբ անկախությունը ներկայացվում էր որպես շատը պահանջելու և քիչը ստանալու մարտավարական հնարք։ Մասնելու ընդամենը 7 տարի, երբ դուք ունենալու եք անկախ պետականություն, դուք ունենալու եք ինքներդ ձեր ճակատագիրը որոշելու հնարավորություն, ունենալու եք ազգային բանակ, ունենալու եք Հայաստանի միացած Արցախ, գումարած Արցախի հետ ևս 8 շրջան, եթե հասնեին ժողովուրդ այս ամենը ունենալու համար, դուք պատրաստ եք ևս 5-6 տարի երշիկ չունենալ, բոլորդ մի հագուր կասեիք այո։ Այս խոսքից էլ անցել է 20 տարի, բայց անկախության գաղափարը մեկ անգամ ևս արժևորելու ակտուալությունը բնավ չի նվազել։ Շնորհավոր անկախության տոնը, Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։